Բարնոց օդանավականի ուղևորների ժամանման սրահի մաքսային հսկողության գոտում ստացված օպերատիվ տեղեկություններն իրացնելիս պետական եկամուտների կոմիտեի մաքսանեգության դեմ պայքարի վարչության օպերատիվ հետախուզության բաժնի մաքսային ծառայողները էլեկտրոնային արևտի և օդային տրանսպորտով իրականացվող փոխադրումների վարչության ուղևորների մաքսային սպասարկման և հսկողության բաժնի մաքսային ծառայողների հետ համատեղ բացահայտել են ադամանդանման քարերի մաքսանեգության նոր դեպք։ Մաքսային հսկողությանը ենթարկվել Շարժա Երևան չվերթով ժամանած Հայաստանի Հանրապետության քաղաքացի ԴԲ-ն և վերջինիս ուղեբեռը։ Հսկողության արդյունքում նրա նկատմամբ իրականացված մաքսային զնման արդյունքում անձնագրի պայծյանի միջից հայտնաբերվել է 1 ադամանդանման թափանցիկ քար և հավաստայիր։ Նույն պայուսակում արկա Արարատ լատինատար գրառմամբ ծխախոտի տուփից հայտնաբերվել է նաև տարբեր տրամաչափերով ադամանդանման թափանցիկ 17 քար։ Տվյալ քաղաքացու ճամբրուկից էլ հայտնաբերվել է տարբեր գրառումներով ադամանդների համար նախատեսված 94 հավաստագիր։ Ճամբրուկից հայտնաբերվել է նաև 3 պոլիէթիլենային տոպրակ լցված ադամանդանման թափանցիկ մանր քարերով, որոնց ընդհանուր քաշը կազմել է 69 գրամ։ Իսկ քաղաքացու տաբատի գործանային կարվածքի տեսք ունեցող գոտկամասի մեջ հայտնաբերվել է գաղտնաների օգտագործմամբ, ապրանքների հայտնաբերումը դժվարացնող եղանակներով մաքսային հսկողությունից թաքցված, ինքնակպչուն ժապավենով իրար միացված տարբեր տրամաչափերով ադամանդանման թափանցիկ 91 քար։ Տվյալ քաղաքացու նկատմամբ իրականացված անձի և ճամբրուկից մաքսային զնման արդյունքում ընդհանուր առմամբ հայտնաբերվել է մաքսային հսկողությունից թաքցված 109 տարբեր տրամաչափերով ադամանդանման թափանցիկ քար, ինչպես նաև 69 գրամ ընդհանուր քաշով, 3 պոլիէթիլենային տոպրակում լցված ադամանդանման թափանցիկ մանր քարեր։ Ռազմավարական տեսակետից կարևոր հումքային ապրանքների և մշակութային արժեքների ցանկը հաստատելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման համաձայն մշակված բնական ադամանդները ընդգրկված են նույն որոշման սահմանված ցանկում և մաքսային մարմնի տեղեկատվական բազայում մարկատվյալների համաձայն հայտնաբերված ադամանդանման թափանցիկ քարերի մաքսային արժեքը գերազանցում է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 292-րդ հոդվածով սահմանված ռազմավարական տեսակետից կարևոր հումքային ապրանքների խոշոր չափը 8 միլիոն ՀՀ դրամը։ Բեկ մաքսանեգության դեմ պայքարի վարչության աշխատագիտները ռազմավարական տեսակետից կարևոր հումքային ապրանքների մաքսանեգություն կատարած լինելու անմիջականորեն ծակած հիմնավոր կասկածի առկայության հիմքով Սվարտոց օդանավականի ուղևորների ժամանման սրահի մաքսային հսկողության գոտում ձերբակալել և քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանեգությունների քննության գլխավոր վարչություն են տեղափոխել քաղաքացի ԴԲ-ին։ Փաստի առթիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 292-րդ հոդվածի հատկանիշներով կազմվել է մաքսանեգության դեպքի վերաբերյալ արձանագրություն։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։